Եթե լինի փոփոխություն խաղին ընթացքում, խոսենք այդ մասին։ Սկսված է հանդիպումը Արարատի կազմը հետևյալն է. Դարպասապահ Արտյոմ Պոտապով համար 28, պաշտպաններ Ձախից համար 99, Ռոբերտ Դարփինյան, աջից համար 44, Խուան Բրավո, կենտրոնում համար 6, Հայկ Իշխանյան, համար 5, Հրայր Մկոյան, հենակետային կիսապաշտպաններ Գոր Մալաքյան համար 23, Ռուդիկ Մկրտչյան համար 20, հարձակողական ոչի կիսապաշտպաններ Ձախից Դարփինյանն է գնդակը խաղի մեջ մտցնում, անմիջապես պրեսինգի է դիմում Արարատ Արմենյան, հաջողվում է Արարատին մնալ գնդակով, Ռուդիկ Մկրտչյանից խլում են գնդակը, Ավանեսյան, հարվածը բարձր է, դասավորությամբ այսօր խաղում Հայաստանի 6-ակի գավաթակիրը։ Իրացված են անկյունայինը, վտանգավոր է, Արտյոմ Պոտապովն է փրկում, բայց խառնաշփոթ իրավիճակ է, Արարատին հաջողվում է գնդակը դուրս բերել, երկրորդն է, ամենալավ երկրորդ ցուցանիշն ունի, հիմա վտանգավոր է Բուենո, Ամարատ Տրաուրե եւ Երմակով կարող է Արարատը Խանցում տուգանային հրապարակ, Խուլիո Բուենո ընդունեց, սարվացեց եւ մի փոքր շեղեր։ Որսնում է գնդակը Արարատը, Մայլսոն Լիմա, Վիլֆրիդ Էզա շրջանցում է պաշտպանին եւ գոլ։ Վիլֆրիդ Կուասի Էզա խփում է այս մրցաշրջանում իր երրորդ գոլը եւ բացում հանդիպան հաշիվը։ Դիմադրեց Արարատը եւ վերջում այսպես քանդվեց, թե ինչպես շրջանցեց Էզան Ռուդիկ Մկրտչյանին, գնդակը անցկացրեց նրա ոտքերի արանքով, վարպետորեն, սառնասրտորեն, իսկական հարձակվողին վայել։ Իսկ նախքան այդ Արարատի ֆուտբոլիստները պարզ իրավիճակում գնդակը կորցրել էին։ Եվ ահա թե ինչ էր լինում, երբ նման սխալ էր թույլ տալիս Արարատ Արմենիայի։ Նա կխլում է մրցակցից, Մուրադյան, ի տարբերություն Արարատ Արմենիայի, Արարատը գնդակը կորցնելուց անմիջապես հետո այդքան լավ չի խաղում, Վիլֆրիդ Էզա եւ փրկվում է ուղակի, եւ մենք կստանանք այն հարցի պատասխանը, թե որ թիմն է ճանապարհը շարունակում Ֆաստեքս Հայաստանի գավաթի խաղարկությունում։ Սկսված է երկրորդ խաղակեսը, Արարատի խաղային սխեման հավանաբար փոփոխության է ենթարկում, առհասարակ ավելի քան 1 տարի է, ինչ Գլիշիչը պաշտոնական հանդիպումներում գոլ չի խփել։ Հետևենք այս գրոհին եւ 2-0, 2-0 այս անգամ պատժեց Վիլֆրիդ Կուասի Էզան եւ Արարատ Արմենիան օգտագործեց այն հակագրոհը, որին սպասում էր, որսած մրցակցի այս սխալը եւս, եւ ահա Դուարտե Ավանեսյան փայլում փոխանցում էր գերազանց պարզապես, իսկ Վիլֆրիդ Էզան դուբլե ձևակերպում խփում է այս մրցաշրջանում իր 4-րդ գոլը։ Ավանեսյանը պաստորեն այս մրցաշրջանում արդեն 3-րդ գոլային փոխանցումն է կատարում հենց Արարատի դեմ հանդիպումներում, սա արդեն շոշափելի առավելություն է Արարատի տարբերությունը։ Մենք էլ ավելի հետաքրքիր խաղ կտեսնենք, Մկոյան անդրադարձ եղավ Սերոբ Գալստյան եւ նորից Երմակով, կամեք վիճակագրություն, որը նույնպես Արարատի օգտին չի խոսում այս գրոյից հետո այդ մասին, Գալստյան արված Գալստյանի կողմից եւ Երմակով, հիմա երկու հարձակվող է խաղադաշտում Արարատ Արմենիայից եւ Արարատ Արմենիան կարող է վերջակետ դնել։ Ալեմաո ուղայած փոխանցում դեպի Ագդոնը, ընդունեց գնդակը բրազիլացի հարձակվողը Ագդոն Մենեզես, փոխանցում եւ 3-0, հասավ իր նպատակին Արարատ Արմենիան եւ սա կարելի ասել վերջակետ է, Արարատ Արմենիան կխաղա 4-րդ եզրափակիչում, այը փոխարինման մտած Ագդոնը հեշտությամբ արեց իր գործը, իսկ Վիլֆրիդ Կուասի Էզան ձևակերպում է հետ-տրիկ, այսօրվա հանդիպման գլխավոր գործողանձն է, եւս մեկ անգամ Ագդոնի փայլուն խաղը չհասավ գնդակին Մկոյանը, իսկ Էզան նույնիսկ վնասված ստանալու գինով խփեց իր 3-րդ գոլը այսօրվա մրցավեճում։ Շատ լավ նկատեց Ագդոնը թիմակցին, Մկոյանն էլ անգամ էլ առերեսվել էին,
հենց այդ մրցաշրջանում, որում ի վերջո Արարատը դարձավ գավաթակիչ 2020-21 թվականների մրցաշրջանի մասին է խոսքը, Ագդոն Մենեզես փառահեղ անցում է, ֆանտաստիկ խաղաց այս բրազիլացին, որը երևի թե նստած պահեստայինների նստարանին տեսնում էր, թե ինչպես է խաղում, մյուս հարձակվողը Էզան ինչպես է գոլեր խփում եւ մտավ խաղադաշ, տեսեք ինչ է անում, նախ գոլային փոխանցում եւ հետո էլ հերթով շրջանցեց իրեն պատահած բոլոր մրցակիցներին ու դարձավ գոլի հեղինակ։ Դարփինյանը չկարողացավ կանգնեցնել, հետո Մկոյանին վարպետորեն շրջանցեց եւ հիասքանչ եզրափակում Ագդոն Մենեզես ավելացված ժամանակի վերջին օպեն ընթացքի մեջ է, Արարատ Արմենիան կարող էր խփել նաև 5-րդ գոլը, բարձր ստացվեց Արմեն Համբարձումյանի հարվածը, վերջ բարեկամներ, Արարատ Արմենիան ջանջախեց Արարատի 4-0 հաշվով, Վիլֆրիդ Էզան հետ